Աստվածաշունչ Մատթեան, Սաղմոսներ, Սաղմոս 26. Ով Տեր, իրավունք արա ինձ, որովհետև ես անարատությունով գնացի, և Տիրոջը հուսացա, ես չեմ սասանիլ, փորձիր ինձ Տեր, և քննիր ինձ, փորձիր իմ երիկամունքները և իմ սիրտը, որովհետև քո ողորմությունն իմ աչքի առաջին է, և ես քո ճշմարտությունումն եմ գնում, ես ունայն մարդկանց հետ չեմ նստում, և կեղծավորների հետ չեմ գնում, ես ատում եմ չարերի ժողովքը, և ամբարիշների հետ չեմ նստում, լվանում եմ ձեռքերս անմեղությունով, և քո սեղանի չորս կողմովը պտույտ եմ տալիս, ով Տեր, որ օրհնության ձայնը հնչեցնեմ, և քո ամեն սքանչելիքները պատմեմ, ով Տեր, ես սիրում եմ քո տան բնակությունը, և քո փառքի բնակվելու տեղը, մի կորցնիր իմ անձը մեղավորների հետ, և իմ կյանքն այրուն թափող մարդկանց հետ, որ նրանց ձեռքումը անիրավություն կա, և նրանց աչը լցված է կաշարքով, բայց ես գնում եմ անարատությունով, փրկիր ինձ և ողորմիր ինձ, իմ ոտը կանգնած է ուղղությունում, և կորցնեմ Տիրոջը ժողովուրդների մեջ։